Իրանք ովքեր որ կազմակերպում են ընտրությունները, չէ, KGB-ն է հիմնականում Մոսկվայի ցանկությամբ։ Ինքը իր ցանկալի ուժերը KGB-ն է կազմակերպում Հայաստանում ընտրությունները։ Միշտ հա կարող է գործող ֆիգուրա մի հատ եսին Վագն Հովակիմյան գտնեն կամ Տիգրան Մուկուչյան գտնեն, բայց դրանք բոլորը վերահսկվում են KGB-ի կողմից։ Հիմա ինչի համար եմ սա ասում, իրանք սենց են խնդիրը դնում, որ պետքա SSS ուժերը անցնեն։ Ենթադրենք 4 հատ կուսակցություն են որոշում։ Մոսկվայի ցուցակը տալիս է KGB-ին, ասում է այս 4-ը պետք է անցնեն։ Մնացածը պետք է չանցնեն։ Հետո ասում են ինչա պետք, որ այդ 4-ը հավաքեն այդ ձեները։ Եվ բացի դա ասում են ով է վտանգավոր այս 4-ին խոչընդոտելու համար, որ կարա հավաքի ձեները անցնի։ Ենթենք ասում են Շանթը Պողոսը Պետրոսը, իրանք սկսում են պերսոնալ այդ դրանց խանգարել Շանթին, Պողոսին, Պետրոսին խանգարել։ Հիմա ասենք, տեսեք, այն Վարդան Ղուկասյանը, չէ, դոկտորը։ Ասենք ես չգիտեմ, կարող է պատահական ա եղել, բայց որ ինքը հայտարարել էր, որ ինքը գալիս է իշխանության բան, չէ։ Բացառված չի, որ դրա համար Հայաստանի կառավարությունը դիմի իրան որպեսի չեզոքացնի։ Որտեւ ասենք կարող են դες սոց հարցումներ արել KGB-ն գաղտնի հարցումների մասնա ոչ թե գելապ մելապ։ Պարզելա որ սա իրանց խանգարում է, եթե սա շարքից դուրս գա ենթադրենք, կարող է իրանց այդ 4 կամ 3 կամ 5 կուսակ, չգիտեմ, Մոսկվան ով կամ որոշել է, ասենք սա շարքից դուրս գա նրանց համար հեշտանում է։ Բայց սա եթե դուս պայքարի մեջ ալում կարող է խնդրեմա ստեղծելու իրանց որոշած ցուցակի համար։ Այդ ձևի ասենք նրա դեմ կարող են անեն։ Իմ դեմ խոսքի ասում է Ենթանք էդի գժի թուղթ ունի այն մարդ մոռացեք, ենի չի էլ դնելու, պրոստը ամաչում է Խոստովանի, տարբեր բաներ է պատմում, ես լսանին ասում որ սուտ է։ Կամ այդ որ ասում այդ մի հոգին, ուրեմն կանգնել է ասում է քաղաքականության մեջ են մտե, կրթություն չունեցող դուրս պրծուկներ։ Ես որ ստե նայում եմ, ես ճիշտ է 92 թվից 97 թիվը սովորել եմ Հրաչ Հաճարյան համալսարանի իրավագիտության ֆակուլտետում։ Ես դա չեմ, բայց ես հին մարդ եմ, ասենք այդ կոոպերատիվ բանման այդքան չեմ կարևորում, դրա համար դիպլոմս չեմ վեկալել։ Բայց ես սովետի ժամանակ գնացել եմ շինարարական տեխնիկում ընդունվել եմ, ավարտել եմ ավտոճանապարհային տեխնիկումը, մասնագիտությամբ ճանապարհաշինարար եմ։ Կներեք, հա, որ սա կարող է այդքան հետաքրքիր չթվա, բայց մի անգամ երևի պետք է ասեմ, ոչ եմ, այլ սպասի ընտրությունների վաղ թելեմ բացատրվեմ, առիթ, հա, ուղղակի ասում եմ։ Մասնագիտությամբ եղել եմ ճանապարհաշինարար, աշխատել եմ Հայկոմուն նախագիծ ինստիտուտում, որպես տեխնիկ շինարար։ Ասենք Կեչուդի ջրանվար բան են նախագծել, ես ինչ-որ մի բան էլ ես եմ նստել հաշվե գծել մծե խոսքի։ Ես 84-ին տեխնիկում ավարտել եմ 19 տարեկան։ Ընդունվել եմ այդ նախագծային ինստիտուտ направлениով, աշխատել եմ 2 ամիս, տարել են բանակ, մի քանի օր հետո դատել են։ Ես 87 թվականի ապրիլի վերջերին ազատվել եմ։ Այդ տարի ես չէի կարող համալսարան ընդունվել, որտեղ ես ուզում էի պատմական ընդունվեի։ Համալսարանի պատմական, փիլիսոփայության էլ, բայց փիլիսոփայության էլ դատված էի, չէի կարա։ Արգելվա օֆիցիալ գրած էր, որ հեսա կասեմ հետո նայել եմ։ Ես 87-ի ամառը հազիվ ադապտացվելու խնդիր կար իմ մոտ, ուր մնաց թե պարապելու խնդիր էլի, որտեղ ապրիլի 27-ն էր, երբ էր ազատականս տվին։ 10 ամիս չանցած սկսվեց Ղարաբաղյան շարժումը, որ ես գլխովի մտա Ղարաբաղյան շարժման մեջ։ Բայց 88-ի ամառը ես գնացի բանասիրական ֆակուլտետ գործելս տվեցի, քննություններ, ես ընտրեցի ազատ թեմա Հովհաննես Շիրազի բանաստեղծությունը, հայրենիասիրական բանաստեղծությունները, գրում էի, այդ մոմենտ Ղարաբաղ կոմիտեից Բաբկեն Արաքցյանը ու Սամսոն Ղազարյանը եկան, Սամսոնը դուրը բացեց քննության, Սամսոն Ղազարյանը Ղարաբաղ, բացեց ասեց շանտ մի րոպե արի, ասի ինչ կա, ասեց արի ասեմ, հերես վերջը նստած գրում էի, հելա, ասեց ոչ եմ այսօր իրիգունը կարևոր հարց կա, ոչ եմ քո հետ պետք է ճշտենք, Բաբիկը ավտոյի մեջ սպասում է, Բաբկեն Արաքցյանը, արի խոսանք, ասեց Սամսոն քննության եմ, ճիլի քննությունը սպրծնեմ, ասեց չէ, շատ կարևոր է, ես որ դուս էի գալի, եկան դե չգիտեմ, ինչ կար որ վեկալ եմ հետան, դասախոսը Շարաբ Խանյան էր ազգանունը, ես չեմ ան մասին գրապարի մասնագետ ասես, թրաժո մի ձևի մարդ էր ինտելիգենտ, այս մարդը ինձի խնդրում էր, ասում էր տղա ջան, ասում էր, դու ոչ եմ պետք ես մեր ժողովրդին, արի դու քեզ բարձրագույն կրթություն ա պետք ես կոմենկոմ, ու հելա հիշում եմ ասեց Հայրիկյանի պես մարդը, որ թերի բարձրագույն ունեցավ բանտերով բանով, ես չեմ ուզենա մի հատ էլի հայրենասեր տղա չունենա բարձրագույն կրթություն, խնդրելով բառացի մինչև դուր ուղեկցեց այդ մարդը ինձի, բայց ես ասի չէ, հիմա
Ղարաբաղի այդ շարժումը մանավանդ այդ վաղ այդ այրոպորտի ջարդ բան այդ դեպքերն էր եղել թողի իջա բաբիկը իր կարիշնովի էր ինչ էր 06 ուներ իր ավտո նստակ շին ինքն ու Սամսոնը ինքը քշեց բերեց կոնսերվատորիայի Հայատ մոտ մի ժամի չափ բազար արինք հելա ոտով էլ պետք է իջնեի համալսարան էլ ոչ էլ գնացի հիմա կներեք սա ինչ ես կան երկար պատմեցի այսինքն օբյեկտիվորեն ես չեմ էլ ունեցել հնարավորություն, բայց դրա փոխարեն ստանալ կրթություն բարձր։ Հա, բարձրագույն, չէ, տեխնիկումը ինչը սովետում նորմալ կրթություն էր, էլի։ Հիմա ասենք մի հատ կարող է մի հատ դուս բրծուկ գնացեինք դել պոլիտեխնիկումա շինարարականը սովորել, ոնց որ ես ավտոճանապարհային շինարարական տեխնիկում։ Հետո գնացել է ընտրենք Ենակ Ֆլետչերում մի 3 ամիս սովորել է կամ Կոլումբիայի համալսարանում կամ Հայաստանում կա ինչ որ կառավարական ակադեմիա։ Եթե մենք այդ սովորում են, արվում է մենք քաղաքագետ ենք։ Դուք այսօր պատրաստ եք մասնակցելու ընտրություններին եւ կարծում եք արդյոք որ կարող եք անցնել։ Ես ասում եմ, ես մասնակցում եմ։ Կարող եմ անցնել դա ժողովուրդը կորոշի, ես այո։ Մասնակցում եք ընտրություն, մասնակցելու եք 26 թվականի ընտրություններին։ Հա, 26 կլի թե արտահերթ կլինի։ Ես ինչ եմ հիմա հարմար կտա, որտեղ եթե հանրությունից շատ է գալի այդ խոսակցությունը, որ ասում են շանթը չի մասնակցելու, որտեղ չի կարա մասնակցի։ Բայց ես ստիպված հիմա եմ պատասխանում։ Ես է պրոստը ուրախ եմ, որ դրանք շուտ են սկսեին դեմ հակաքարոզություն անել, որ ես ժամանակ ունեմ դրանց պատասխանեմ։ Բայց իտոգում մի բան կարամ ասեմ, որ դուրս բրծուկները իրանք են, KGB-ի ագենտները, ասեմ, որ իմ համար ես գկա վախտը, ժողովուրդը կհամոզվի, որ ես օֆիցիալ գրանցվում եմ, ես այդտեղ ոչ հիվանդություն ունեմ, ոչ բան ունեմ։ Այդքան ստոր են։ Ու իրանք ի՞նչն են հաշվի առնում KGB-ն։ Մեր ժողովուրդը որ դեն սպլետնիչի բան, ինչ-որ բամբասկոտական բաներ ունի, հետո ինքը ներքուստ իր տոլի անհաջողություններից տոլի ինչից չարացած է, ուզում է մեկի վրա վատ բան լսի դրանից հաճույք զգա բան։ KGB-ն դա էլ է հաշվի առնում։ Ես սա հիմա հենց այնպես չեմ խոսում իմ մասին մենակ։ Ես մեր հասարակությանն էլ եմ ասում, մի քիչ սթափ եղեք։ Այդքան մի ուրախացեք, որ մեկի վրա ճիշտ կամ սխալ ինչ-որ բան են ասում։ Ընդհակառակը մի հատ փորձեք անալիզ անեք, հասկացեք, տեսեք էսի ինչի են ասում այդ մարդ, այս մեկի վրա սենց, այն մյուսի վրա նենց։ Դա կարող է ձեզ ուզում են հա նույն վիճակում պայել։ Մեր ժողովուրդը 35 տարի դժգոհ է իր կյանքից։ Հիմա որ ով խոսում է, ասում է 35 տարի վատ էր, չէ՞։ Բայց եթե 35 տարի վատ էր, նա չեք մտածում, ինչի՞ց է վատ։ Դա կարող է միշտ ասենք իմ նման մարդկանց դարել են 60 տարեկան արդեն, 12 տարեկանից կարամ հաշվեմ, պապայիս երկրորդ անգամ որ բանտարկին 77 թվականին ես 12 տարեկան էի 12 տարեկանից եղել եմ պայքարի մեջ Շանտ ում կտայեք ձայնը 26 թվականին եթե դուք չմասնակցեք եւ ձեզ ինքներդ ձեզ չտայեք կա որույթ է քաղաքական կուսակցություն կա որույթ է անձ ով կուսակցություն կբացի ասենք ընտրությունների նախորդ ճիշտ ասած ես շատ հարգում եմ ասենք Պաուլ Հայրիկյանին Ազատ Արշակյանին ովքեր պայքարել են որտեղ իմ չափանիշները ասենք այլ է, էլի, ի տարբերություն շատերի, ես ինչ-որ ժամանակ կարող է Արամ Սարգսյանի, Վազգենի աղբորը պաշտպանեի, բայց հիմա ես միակ մարդը ում որ կվստահեմ, դա Ղափանի համայնքապետ Փարսյան Գևորգն է։ Ու հետաքրքիրն է, որ ինքը գաղափարական ինչ-որ չունի ոչ պրոռուսական, ոչ հակառուսական, ոչ պրոարևմտյան, ոչ հակառևմտյան, ինքը զուտ ոնց որ բանը, պաշտոնյա է։ Բայց այն բարոյական սկզբունքները, որ ինքը ունի, ու այդ սկզբունքներով է կարողացել է թիմ հավաքել իր քաղաքի համար։ Ես իրան դե փոքր տարիքից եմ ճանաչում, բայց ոչ թե որ ինքին բարեկամն է դրա համար եմ ասում, այլ իսկապես ես կարծում եմ Հայաստանի բարեկամ է ձեզ։ Հա մենք քուրու աղբոր թորներ ենք, իմ տատիկի աղբոր թորն է։ Բայց նաև մենք մտերիմ ենք, էլի, օրինակ ունեմ էլի տատիկի աղբոր թոր, այդքան մտերիմ չենք եղել։ Ես ասենք իրանց տանը շատ եմ մնացել իր պապայի հետ տարիքային տարբերությունը իմ իր պապայի քիչ ա եղել։ Մենք ընկերություն էլ ենք արել, Գևորգը Գրիշը փոքր են եղել հովոն հրեցնված էլ չէր որ այդքան ուզում եմ ասեմ, բայց ես ոչ թե որպես բարեկամ եմ ասում, այլ ես կարծում եմ, որ Հայաստանի պետական պաշտոններում այդ ձևի մարդիկ են պետք։ Բացառիկ մենեջերա։ Ես մտածում եմ, ասում եմ, եթե պրեզիդենտական կառավարումը չվերանար Հայաստանում, ասենք ով ես թե Պողոսը Պետրոսը որևէ մեկը լիներ պրեզիդենտ, այսինքն արտաքին քաղաքականությունը վերցներ իր վրա, ասենք ենթադրենք բանակը կամ բանը, KGB-ն կամ բան, չէ՞։ Մնացածը 10 Փարսյան Գևորգին իդեալական կազմակերպի աշխատանքը։ Այդտենց
որ տնտեսականը, արդարադատական բլոկը, այդ որ այդքան շատերս խոսում ենք, չէ՞, ասենք ասում ենք հաջորդը ըստ էության արդարության սով ունի, արդարության ծարավիա, չէ՞, անարդարության զոհա, նա բացառիկ մարդ է, որ սրանք խելք ունենային։ Իրան պետք է կանչեին ոչ թե նշանակեին արդարադատության նախարար, այլ ընդհանրապես արդարադատական բլոկը, դատարաններ, դատախազություն, քննչական մարմին, արդարադատ բոլորը միացնեին, տային իրա կան փոխ վարչապետ այդ գծով։ Ուզեմ ասեմ, որ ասում եք ում կընտրեի, միանշանակ իրան կընտրեի, բայց